Ռազդան հեռուստատեսության եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Ռազդանյան դպրոցներում նախատոնական տրամադրություն։ Ռազդանի համար 13 ավագ դպրոցում ակտիվ աշխատանքային գերուզեր է։ Աշակերտները պատրաստվում են իրենց կյանքում կարևոր և հիշարժան միջոցառմանը վերջին զանգին։ Se me corta la respiración cuando tú me miras, se me sube el corazón. Փորձեցինք տեղեկանալ դպրոցի տնօրեն Հասմիկ Հարությունյանից, ինչպիսի առաջադիմություն ունեն իրենց դպրոցի աշակերտները։ Դպրոցը ունի 4 մեդալակիր։ Այս տարի մեր շրջանավարտների թիվը բավականին պակասել է եւ ավարտելու են 83 հոգի, որոնք սովորում են դպրոցի 5 հոսքային դասարաններում՝ հումանիտար լեզուներ, հումանիտար պատմաիրավագիտական, տնտեսագիտական, ֆիզիկա-մաթեմատիկական եւ բնագիտական հոսքերում։ Ինչպես նշեց դպրոցի տնօրենը, 83 աշակերտներից 62-ը դիմելու է բու։ Հայտերը միասնական քննությունների արդեն ներկայացրել են։ Վերջին զանգը երեխայի կյանքում, իհարկե նաև դպրոցի կյանքում ամենակարևոր իրադարձությունն է։ Կարծես այդ օրը դպրոցը ինի է վերում իր տարվա կատարած աշխատանքը եւ մի տեսակ հաշվետվություն է ներկայացնում ծնողներին, հասարակությանը եւ աշակերտությանը։ 12-րդ դասարանի պատմաիրավագիտական հոսքի աշակերտները հուզված են եւ միայն լավ հուշեր ունեն իրենց սիրելի դպրոցից։ Զգացողությունները տարբեր են, դեռ ավարտությամբ չեմ պատկերացնում, որ ավարտում եմ դպրոցը, ինչ որ անիմաստ այդպես զգացողություններ կան անհասկանալի, բայց երևի շատ կկարոտեմ դպրոցը։ Ավարտելու ենք դպրոցը եւ ես միաժամանակ զգում եմ եւ թախից եւ երջանկություն։ Պատրաստվում եմ ընդունելության քննություններին, պետք է փոսը ընդունվեմ։ Շնորհավորում եմ բոլոր ծնողներին, ուզում եմ ասել աչքները լույս, որ ձեր երազանքը կապված է երեխայի հետ, վերջապես կատարվում է։ Թող երջանկության այն կապույտ թռչունը, որին ձգտում են բոլորը, թարը մեր յուրաքանչյուր շրջանավարտի ուսին ուղեկցի նրան իր հետագա կյանքում։ Բոլորիս աչքը լույս, շնորհավոր վերջին զանգ։ Ռազդանի համար 14 դպրոցում միջոցառում աշխարհի 7 հրաշալիքները խորագրով։ Դասղեկ Արմինե Գաբրիելյանի 4-րդ դասարանի աշակերտները մանրամասնորեն ներկայացրեցին աշխարհի 7 հրաշալիքները։ Դպրոցի տնօրեն Անդրանիկ Բավեյանը շնորհավորեց դասղեկին, աշակերտներին, ծնողներին։ Հիմնական մեղավորը այս դասանի դասղեկն է, Իգե Գաբրիելյանը, որը իր ոմանության փորձի տարիների փորձի շնորհիվ կարողանում է մեր երեխաների մատար սերնդին այսպիսի քննությունը դասակարգում տալ։ Մամուլի ազատությանը լավ ժամանակներ չեն սպասվում։ Այսօր Լատվիայի մայրաքաղաք Ռիգայում բացվեց Արևելյան գործընկերության առաջին խորհրդաժողովը։ Արևելյան գործընկերության երկրներում մամուլի դերը խորհրդաժողովի հիմնական օրակարգն է։ Խորհրդաժողովի մասնակցում էին Արևելյան գործընկերության երկրների ժամանած ավելի քան 200 լրագրողներ եւ լրատվամիջոցների ղեկավարներ։ Մեծ պատվիրակություն էր նաեւ ժամանել Հայաստանի շուրջ 30 հոգի։ Խորհրդաժողովի բացմանը ելույթ ունեցան Եվրահանձնաժողովի հարևանության եւ ընդարձակման գլխավոր տնօրեն Քրիստիան Դանիելսոնը, ԵԱԿ
Արմենակը մամուլի ազատության հարցերով ներկայացիչ Դունյա Միատովիչը, Եվրախորհրդի մարդու իրավունքների հարցերով հանձնակատար Նիլս Մյուժնեքս, Լատվիայի նախկին նախագահ Վայրա Վիկե Ֆրայբերգան, Լատվիայի արտգործ նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներ և այլ անձինք։ Մամուլի ազատությանը լավ ժամանակներ չեն սպասվում, հեռանկարը խոստումնալից չէ ամենևին։ Ահա այսպիսի հայտարարություններով հանդես եկան երկու հեղինակություններ եվրոպական երկու կառույցներում՝ Նիլս Մյուժնեքսը և Դունյա Միատովիչը։ Միատովիչը հատկապես հորետես է արևելյան գործընկերության երկրների հարցում, այստեղ մեծ մասշտաբներով են խախտում մամուլի ազատությունները։ Ամենագլխավոր մտահոգությունը, սակայն, այս անգամ մամուլը քարոշչամիջոցի վերացելն է։ Բոլոր խոսնակները անխտիր խոսում էին հատկապես Ռուսաստանում տեղի ունեցող մամուլի արմատական կերպարանափոխության մասին։ Ռուսաստանում մամուլն այժմ գերազանցապես ծառայում է պետական քարոշչությանը։ Ուկրաինայում, օրինակ, արևելյան մասում անջատվել են ուկրաինական բոլոր ալիքները, փոխարենը հեռարձակում են ռուսաստանյան լրատվամիջոցները, հեռուստաալիքները։ Նիլս Մյուժնեքսը, քննադատելով արևելյան գործընկերության երկրներում մամուլի նկատմամբ կիրառվող սահմանափակումները, հատուկ նշեց այն փաստը, որ Հայաստանում փակված է ԱՄԵԿ պլյուսը։ Քննադատության խոսքեր հնչեցին նաև Վրաստանի իշխանության հասցեին, ազգային փոքրամասնությունների հարցում նրանց վարած քաղաքական ցան հարցում։ Մյուժնեքսը հատկապես առանձնացրեց Վրաստանի հայկական փոքրամասնությունը։ Ինչ է, ուզում եք, որ մարդիկ ռուսական քարոշչություն լսեն, ասել է Մյուժնեքսը Վրաստանի իշխանությունների հետ հանդիպման ժամանակ։ Բայց քննադատության հիմնական բաժինը հասավ Ադրբեջանի իշխանություններին, հատկապես խիստ էր իր մեկնաբանություններում Դունյա Միատովիչը։ Այս պահին, երբ մենք խոսում ենք այստեղ, լրագրող Խադիջա Իսմայլովան նստած է բանտում, այնտեղ ձերբակալում են լրագրողներին։ Այսպիսի երկրների հետ չպետք է համագործակցել, ընդհանրապես, հորդորեց ԵԱԿ-ը մամուլի ազատությունների հարցերով պատասխանատուն։ Այնուհետև Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը ներկայացրեց հետազոտությունների արդյունքները արևելյան գործընկերության երկրներում մամուլի ազատությունների վերաբերյալ։ Բորիս Նավասարդյանի զեկույցը բավական հանգամանալից էր, նա ներկայացրեց արևելյան գործընկերության բոլոր 6 երկրներում մամուլի ազատության աստիճանը և ընդհանրապես մամուլի սահմանափակման դեպքերը։ Եվրահանձնաժողովը, ի դեպ, 3 հավանություն է տվել Եվրամիության խորհրդին ուղղված առաջարկությանը թույլ տալու բանակցություններ սկսել Հայաստանի և Եվրամիության միջև շրջանակային համաձայնագրի շուրջ։ Այդ մասին ասված է Եվրամիության պաշտոնական հաղորդագրությունում։ Սա, ի դեպ, կարելի է համարել շատ կարևոր լուր, քանի որ վաղը այստեղ երեկոյան սկսվում է արևելյան գործընկերության երկրների գագաթնաժողովը, որին կմասնակցի նաև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ի դեպ, հենց վաղը այստեղ սկսվում է նաև ԵԺԿ համագումարը, արևելյան գործընկերության ԵԺԿ-ի անդամ երկրների ղեկավարները, և մենք գիտենք, որ հանրապետական կուսակցությունը նույնպես ԵԺԿ-ի անդամ է, և Սերժ Սարգսյանը մասնակցելու է այդ խորհրդաժողովին, և մենք սպասում ենք վաղը նոր իրադարձություններ, հավանաբար վաղը կարող ենք լսել հենց այս Եվրահանձնաժողովի որոշման մասին։ Մենք դեռ չգիտենք որևէ փաստաթուղթ կստորագրվի թե ոչ Հայաստանի և Եվրամիության միջև, բայց սպասենք, տեսնենք, թե ինչ տեղի կունենա։ Ոստիկանապետը Գորիսի դեպքի մասին. Ոստիկանությունն ինքն է ընտրում ինչ մարտավարություն կիրառի, այսօր հայտարարեց ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, պատասխանելով հարցին, թե ինչպես է, որ իրավապահները չկարողացան երկու շաբաթ շարունակ բերման ենթարկել Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդուն։ Տիգրան Խաչատրյանը իրավապահ մարմիններին ինքնակամ ներկայացավ։ Գորիսի Սթխի գյոլ կոչվող տարածքում տեղի ունեցած ծեսկրտուքից 14 օր անց։ Ինչու ոստիկանությունը չկատարեց քնչական կոմիտեի որոշումը մարզպետի որդուն բերման ենթարկելու վերաբերյալ հարցին, Վլադիմիր Գասպարյանը այսպես պատասխանեց. Քննիչը իր գործի քննվող գործի շրջանակներում կարող է ցուցումներ հանձնարարականներ իջացնել։ Այդ թե ինչպիսի մարտավարություն է ընտրում ոստիկանությունը, դա արդեն ոստիկանության գործն է, և ոստիկանությունը ղեկավարվում է օրենքով։ Թեև Սյունիքի մարզպետ հանրապետական Սուրիկ Խաչատրյանը միջադեպից օրեր անց ազատությանը տված հարցազրույցում պնդել էր, թե որդին Հայաստանում է, ոստիկանապետն այսօր հակառակը հայտարարեց, ասած այդ միջադեպից հետո Տիգրան Խաչատրյանը Հայաստանում չի եղել։ Կարծում եմ Ուկրաինայում, Օդեսա քաղաքում։ Ինչպես հատեց սահմանը, իսկ ուրեր այն մարդը, որը մեղադրվում, այս դու գիտեք, որ 3 օրեր հայտարարություններ չկային, ոչ մեկ չէր խոսում դրա մասին,
ոստիկանությունը կարող էր անօրինական մեթոդներ օգտագործել, ճնշել ծեցվածներին եւս մեկ անգամ ճնշել, որպեսզի ցուցմունք տան աներ ոստիկանությունը, դա չի արել ոստիկանությունը, չի պատրաստվում անել։ Սուրիկ Խաչատրյանի նրա որդու անպատժելիության հարցը վերջին օրերին թերքննարկման թեմա դարձավ նաև ազգային ժողովում։ Մարսպետի ընտանիքի պաշտպանությունը ստանձնեց գեներալ Սեյրան Սարոյանը, վիճաբանելով ընդդիմադիր Զարուհի Փոստանջանի հետ։ Չեմ մեկնաբանում գեներալների եւ Տիկին Փոստանջանների աղմկահարույց այդ, մենք հայտարարությունը ընդունենք, ուսումնասիրությունները կանենք։ Ավելի վաղ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը բազմից է հայտարարել, թե չբացահայտվող հանցագործություններ չկան։ Հետաքրքրվեցի, այդ դեպքում ինչու դեռ անցած տարեվերջին բռնության ենթարկված ընդդիմադիր ակտիվիստների մեքենաների հրկիզման հիմնադիր խորհրդարանի դեմ հարձակումների գործերը չեն բացահայտվում։ Բոլոր այն ցեցի գործերը, որոնք անիմաստ աղմուկ չեն բարձրացել, բոլորը բռնվել ու բացահայտվել են։ Բոլոր այն դեպքերը, որը վերացել են շոուի, դժվարացրել են մեր աշխատանքը, բոլոր պարագաներում չբացվող հարցագործություն չկա։ Անդրադառնալով հիմնադիր խորհրդարանի դեմ հարուցված քրեական գործին Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալությանն ու ազատ արձակմանը, ոստիկանապետը պնդեց՝ մանրամասներին չի տիրապետում, բայց վստահ է, կալանավորելու հիմքեր հաստատ եղել են։ Շատ լավ են արել, բռնել են նյութեր, կան քննությունը գնում է, իրանց ազատ արձակելը դա դեռ չի նշանակում։ Ես չեմ կարծում, որ առանց հիմքերի քրեական գործ կարող առուցել քննչական կոմիտեն, չեմ կարծում այդպիսի բան։ Անհիմն ոչինչ չի լինա։ Եթե շատ ժամանակ կատակեմ վերածում, որ սոդան եւ այս ինչն են հայտնաբերել, սիրելիներս, այդ նույն սոդաներով եւ մի քանի ուրիշ այլ ատրիբուտներով այնպես կարելի է երկիրը պայթացնել, որ բրեկները ու դուք դանես տեղը չեք։ Կայանատեղերի հարցը մայրաքաղաքում տարեստարի սրվում է։ Երևանի կենտրոնական որոշ փողոցներում, չնայած կայանելն արգելող նշաններին, մեքենաները կանգնած են առաջին եւ երկրորդ գծով։ Կենտրոնում Մոսկովյան, Աբովյան, Ալեք Մանուկյան, Իսահակյան փողոցներում իրավիճակն էլ ավելի է սրվում՝ բուհերի եւ ժամանցային տարածքների հարևանությամբ։ Եթե տնտեսագիտական համալսարանի հարակից տարածքում մեքենաները հաճախ կայանում են երկու շարքով, ապա այստեղ կայանել են միանգամից երեք շարքով, խանգարելով նեղ փողոցի երթևեկությանը։ Ոստիկանության կենտրոնական շենքից մի քանի 100 մետր հեռավորության վրա գտնվող Իսահակյան Ալեք Մանուկյան հատվածում ժամերով այսպես կայանող մեքենաների մասին ճանապարհային ոստիկանությունում տեղյակ են։ Համալսարանի երկուսանողներն են հիմնականում, ու հիմնականում դրանք մեր ուշադրության կենտրոնն է։ Ասում, եթե դուք մի քիչ երկար ժամանակով հետևեք, անպայման կտեսնեք, որ մեր տարհանող մեքենան տեղով արդեն օրվա մեջ քանի անգամ անցավ ու մեքենան էր տարավ բերեց։ Ճանապարհապարեկային ծառայության բաժնի պետ Նորիկ Սարգսյանից բարձեցինք, որ անօրինական կայանած մեքենաները հեռացնելու համար ոստիկանությունը ընդամենը մեկ քարշակ ունի, որը շրջում է ողջ քաղաքում։ Այդ քարշակը տեսնել չհաջողվեց, փոխարենը տեսանք և նկարահանեցինք անօրինական կայանած մեքենաների կողքով լուր անցնող ճանապարհային ոստիկանների։ Դե անտարբեր չենք անցնում։ Ես այսօր տեսել եմ, անցել եմ։ Հնարավոր է, որ պատահաբար կամ լինի ինչ-որ մի ժամանակահատված, որ այդ հատվածում ճանապարհային ոստիկանության հսկողությունից դուրս մնացած լինի։ Տարեկան Հայաստանը ներմուծվում միջինը 35,000 մեքենա, որոնց մեծ մասը պատկանում է Երևանյան վարորդներին։ Քաղաքում ամեն տարի մեքենաներն ավելանում են, կայանատեղիները ոչ։ Նախագահ Սերժ Սարգսյանի կողմից վերջերս հասարակական կարգի գերազանց պահպանման համար պարգևատրված Նորիկ Սարգսյանը հստակ չպատասխանեց հարցին, թե ճանապարհային ոստիկանությունը ինչպես է պատկերացնում խնդրի լուծումը ու համագործակցում է արդյոք ոստիկանությունն այս հարցում Երևանի քաղաքապետարանի հետ։ Ու խնդիրը այնպիսին է, որ միայն ձեզ չի մտահոգում, մեզ էլ է մտահոգում, մենք էլ ենք ուզում, որ ճանապարհների թողունակությունը միշտ բարձր լինի հետ։ Նա միայն նշեց, որ երկրորդ գծում կայանող տաքսու վարորդների համար փորձում են կայանատեղիներ առանձնացնել, բայց այս հարցում էլ հարյուրավոր վարորդները արդյունքներ չեն տեսնում, տաքսիստները մեզ հետ զրույցում խոստովանում են, կարգը հաճախ ստիպված են խախտում։ Որտեղ կանգնում ենք, դուգանք եք գալիս է։ Գիտեք, որ 40 վայրկյանից ավելի, եթե երկրորդ գծում կանգնեք եւ նկարահանող սարք լինի, ձեզ կնկարի, այդպիսի տուգանքներ ունեք։ Հա, շատ ունեմ, շատ չէ։ Քաղաքում ինքան շատ ավտո կա, որ ուզում ես միտեղ կայանես, տեղ չկա կանգնելու։ Երկրորդ գծում կանգնում եք։ Երկրորդ գծում, որ պետք է լինում, կանգնում ենք։ Աշխատում եմ, չէ, ուրախ մտածում եմ, ասում եմ 5000 դրամ այսօր առա։ Հա,
գնում տուն օրը մեջ 3 օր մեկ մի հատ 5000 գալիս է ու հիմնականում այսպես կանգնելու պատճառով Արդյունքում քաղաքն անհարմար է դառնում ոչ միայն այստեղ աշխատող տաքսու վարորդների, այլև բնակիչների համար, որոնց մի մասի կարծիքով փողոցների երկայնքը կարմիր գծով առանձնացնելուց ու կայանման համար գումարներ գանձելուց բացի անհրաժեշտ է առաջին հերթին կայանման նոր ստորգետնյա ու վերգետնյա տարածքներ ավելացնել։ Ստորգետնյա շատ ավելի կայանատեղեր ստեղծելով ավելի հեշտ կլինի այս հարցերը լուծել։ Դե հիմա ոնց տեսակ հազիվ մենք սպասեցինք մեկը դուրս գա, որ մենք մտնենք։ Այդպես պետք է սպասենք կամ հարմար առիթով նոր տեղավորվես։ Սարյան փողոցի վրա, փողոցը շեշտում եմ, Սարյան 2 հասցեում։ Թող հարգելի քաղաքապետը վեր կանա այդ գծողների հետ միասին գա, Սարյան 2-ը բակ չունի։ Իսկ քաղաքացիները ապրող բնակիչները ուզեն չուզեն պետք է վճարեն տուն մտնելու համար, ինչի համար բակ չունեն կանգնելու։ Այսօրվա համար նախապատրաստել ենք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ռազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Ռազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքերզեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Ռազդան հեռուստատեսության թեժգիծը 202 92 094 98 88 14 հեռախոսահամարներով։